Ժողովրդական խոսքն ասում է, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Արցախի հայաթափումից հետո 9 ամիս շրջափակում տեսած պատերազմած արցախահայերը, բռնի տեղահանվելով և հանգրվանելով Հայաստանում, մի կերպ լուծելով կեցության խնդիրը, հիմա էլ բախվել են բյուրոկրատական քաշքշոցի։ Կապույտ անձնագրեր ունեն, բայց պարզվեց, որ հայկական այդ անձնագրերն այդքան էլ օրինական չեն։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանն իրավիճակը անօրինական է որակում։ Ժամանակին Արցախի բնակիչներին տվել են Հայաստանի Հանրապետության անձնագրեր հատուկ մի 078, ճիշտ այնպես, ինչպես այլ մարզերի համար տրվում է ևս մի այդպես նշան, նշանակություն ունեցող այդպիսի տիպ, և երբևիցե իրենք չեն զգուշացրել, որ դա իսկական քաղաքացիություն չի, ավելին, ամբողջ աշխարհով մեկ բոլոր այս տարիներին բնակիչները, արցախահայության բնակիչները, նրանք միշտ ընդունվել են բոլորի կողմից, ինչպես լիարժեք քաղաքացիություն ունեցող անձիկ։ Այդ անձնագրերը ոչ միայն ազատ տեղաշարժ են ապահովել, այլ նաև կրթության իրավունքի իրացման, բժշկական օգնության և սպասարկման հնարավորություն են տվել արցախցիներին։ Հիմա պարզվում է, որ այսօր մենք չունենք որևէ հատուկ որոշում, որով հիմնավորվում է, որ չեղյալ են համարվում այդ բոլոր, այդ մի 070-ով այդ անձնագրերը, պարզավես բանավոր և առանց հիմնավորման արդեն այս որոշման մեջ, որը ընդունվել է 26-ին հոկտեմբերի, բացարձակապես չի քննարկվել դա շահագրգիր այդ կողմի հետ, գոնե ղեկավարության հետ, լինի դա նախարարություն, և ընդունել են անմիջապես մի որոշում, որը մտել է ուժի մեջ 3 օրից հետո, և ասում են այն, ինչ որ դուք ունեք ձեր ձեռքին, դրանք իսկական քաղաքացիությունը հաստատող փաստաթուղթ չէ։ Երևույթն օրինականության հետ որևէ աղերս չունի, ասում է զրուցակիցս։ Որոշումն այժմ ուժի մեջ է մտել բացառությամբ հավելված երկուսի, որտեղ նկարագրված է ճամփորդության համար փաստաթղթերի հատվածը։ Եթե Արցախի բնակիչը դիմում է փախստականի կարգավիճակ ստանալու համար, նա կարող է դա ստանալ, բայց չի ունենալու համապատասխան ճանապարհորդելու մի փաստաթուղթ, այսինքն նա փաստորեն զրկվում է առնվազն 3 ամիսներով ազատ տեղաշարժելու իրավունքից։ Հիմա փաստացի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիներն ունեն ընտրության 2 հնարավորություն. ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կամ փախստականի կարգավիճակ։ Միայն թե, ինչպես վարչապետն է ասում, երկու դեպքում էլ գործընթացը ժամանակատար է, համբերել է պետք։ Մի առժամանակ մարդիկ լինելու են զրկված ընդհանրապես բոլոր իրավունքներից։ Ես դա ուզում եմ ընդգծել, որ այդպես բանական հիմնավորումներով ստացվում է, որ մի առժամանակ ցանկացած պարագայում ուզում է այդ բնակիչը դառնալ քաղաքացի, թե ուզում է դառնալ փախստական, նա արդեն իր ձերքին փաստաթուղթը անբավեր է։ Լարիսա Ալավերդյանը հավելում է, արցախցիները մինչև կարգավիճակ կամ քաղաքացիություն ստանալ առժամանակ զրկված են մի շարք իրավունքներից։ Նրանք զրկված են մասնավորապես քաղաքական իրավունքներից, այն է ընտրել և ընտրվել։ Նրանք զրկված են փաստացի այնպիսի իրավունքներից, որտեղ փախստականի կարգավիճակ էլ չեն ստացել, որ պարզեն, թե իրենց սոցիալական իրավունքները։ Երբ որ մարդ կանց, որոնք 3 եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը կրող անձինք, նրանք հայտնվում են անորոշ վիճակում և այդ առումով դիտարկվում են որպես կներեք որևէ իրավունքից, առնվազն որպես պահանջատեր, նրանք չեն կարող հանդես գալ, նրանք կարող են միայն խնդողի դերում լինել։ Նման իրավիճակում ոտնահարվել է 100,000-ից ավելի մարդու իրավունք, որոնք ամրագրված են միջազգային 2 դաշնագրերում։ Իմ այս խոսքը, որ դա ամբողջովին քաղաքականացված և ամբողջովին զրկանքներով, վտանգներով լի մի որոշում է, որը չի հիմնվում, ոչ էլ ունի նպատակ մարդու իրավունքների պաշտպանությունը, այլ նա բաց է բաց զանգվածային ոտնահարելով
այդպիսի իրավունքները պարզապես ուզում է վերջը դնի այն ամեն ինչի, ինչը կոչվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Ընդունել փախստականի կարգավիճակ, թե դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ տարբերակն է շահեկան, յուրաքանչյուրի ընտրությունն է։ Միայն թե Լարիսա Ալավերդյանը համոզված է, այս անօրինական որոշումը պետք է վիճարկել։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուշ։